Kristin ölecek canım, das ne oldu daregan not, biken ölecek canın ahçıgı. Hayres hayastan kanat, noyemper, yergoazar das ne inin, bor aveli lavgyank damezi, evverçömenk bidir, taing irkov. Noyemper yergoazar kısanin, hayres şuşi gom pırnavetsav, Եվ մենք շատ նեղված էինք եւ մտահոգ էինք եւ նեղությունի մեջ էինք որ հայրս եթե մեկ ադա դումբի դիվերատարնա բայց հույս ունեցանք եւ որ լսեցինք որ Կարմիր խաչը իր կովը գնաց եւ իրեն այցելեց շատ ուրախ էինք եւ շատ հույս ունեցանք որ հայրս հետ պիտի գա եւ մանավանդ է շատ դխուր էի, որով ես ու բաբա շատ մոտիկ էինք իրարու հետ։ Ամեն դխուր նստած էինք ես, եղբայրս, մեծ մայրս և իր եղբորները։ Եվ որ գիտանք, որ Կարմիր խաչը գնաց, մենք շատ հույս ունինք և հույսով գաբրինք, որ հայրս մեկադա դումբի դիվեր ատարնա։ Եվ յանե Ուրախությունս չեմ գրնարկած ատեր, բայց շատ լավ գիտեմ եւ հույս ունիմ, որ հայրս տուն պիտի վերադառնա։ Շատ տխուր եմ, որ այսօր տարեդարձս է, 18 տարեկան գտնվում եւ հայրս կովս չէ առաջին անգամը, բայց հույս ունիմ, որ մոտորեն կովս ըլլա եւ իրար հետ ուրախանանք։